Սիրելիներ, Զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցու Զորավոր երիտասարդաց միությունը սկսում է Սուրբ Գրիգոր Նարեկացու Մատյան ողբերգության աղոթքագրքից ընթերցանության շարք։ Լիահույս ենք, որ այն օգտակար կլինի ձեր հոգևոր կյանքի ընթացքի համար։ Սրտիս դառնահեծ հառաչանքների վայն ու ողբաձայն աղաղակները վերընծայում եմ քեզ, ով գաղտնատես, եւ իմ սասանված մտքի ճենճերով գձերի պտուղն ու բերքը դրած, անձս տոչորող թախծի կրակին, կամքիս բուրվառով առաքում եմ քեզ։ Սակայն կնայես նրան, ով գթած, ու կհոտոտես ավելի սիրով, քան պատարագն այն բոլորանվեր, որ մատուցվում էր ծխով թանձրապատ։ Ընդունիր հյուսվածքն իմ այս կարճառոտ ու սեմ խոսքերի, բարեհաճորեն, ոչ թե բարկությամբ, բանական զոհիս մտքի խոհածուփ սենյակի խորքից, սրտի սանձկությամբ ելած կամավոր այս նվերը թող, ողջակիզվելով, պարարտակուտակ ճարպի զորությամբ բարձրանա ու քեզ հասնի անհապաղ։ Եւ աղերսախառն դատի մտնել ես քեզ հետ, ով հզոր, թող քեզ տաղկալի չթվա հանկարծ, ինչպես ձեռքերի կարկառումն ի վեր ամբաստացած Հակոբի ցեղի, որի դեմ բողոք գրեց Եսային, կամ թե Սաղմոսի առակում հիշված անիրավությունը Բաբելոնի, այլ ընդունելի թող լինի այն քեզ, ինչպես Սելովի խորանի անուշ խնկաբուրումը, Դավթի նորակերտ խորանի, հանուն այն տապանակի, որն իր վերստին գերեդարձությամբ վերագտնում է խորհրդանշում, ասես նաև իմ կորուսյալ հոգու։